Onlar ne yapayım mesela genç hanımın kısımız bağlı falan. Ha o ben şapınca kalktım ben. Eğlenim. Vav en hiç uca hıpetir. U konu kotarı vettim. Lav, nüz kogma. Bogotsi çisterika indir. Está jugando con el huevo. Spasi, spasi patatinos. Spasi patatin. Ha, patateles. La ոչինչ, նորը վերցրու եմ իջան. It's okay. Հիմա Էլան է խփում. Էլա խփի. Չէ, ինքը կարա որ կողմով ուզում է խփի եմի, որտեվ ինքը հաղթել է. Հա, լավ, թող խփի. Էլա խփի. Կարո՞ղ է լայնը մոմիցա։ Էլ այդ ի՞նչ լավ ձու ես վերցրել։ Հլա տեսնեմ մեմի, այդ նույն գույնից ես վերցրել։ Հլ ինձ նայ։ Հատ ինձ նայ։ Ահա, դե խաղացեք։ Էլա պահի։ Նենց արա կողքին չխփի։ Էլ այդ ձուն մոմիցա հաստատ։ Կոտրվեց, ուրեմն իսկական ձու էր։ Էմին երեք հատ ձու ջարդեց Էլայի միած ձվով։ Այս Էլայի ձուն շատ ուժեղ։ Պահի թող Էդգարը քեզ խփի Էլա, պահի թող Էդգարը։ Չի կոտրվում, նայ։ Էդգար, մյուս կողմով էլ խփ, Էլա դու խփի Էդգարին։ Պտտի Էդգար։ Այդպես ձև եք պահել։ Լավ, ոչինչ։ Ջարդվեց։ Ջարդվեց։ Էդգար, ուրեմն ասում, պետք է խառնես ուրեմն։ Դամ Էդգար, Էլան դին ամենալավնա։ Հա, Էլան մի հատ ձու ավերցրեմ ու լրվին կոտրում է։ Վաղ առավոտը լավ բրեքֆասթ կուտեք այս ձվերով։ Լավ, սյո, հերիքա։ Սյո, սյո, այդ ինչքան, այդ ինչքան ձու եք խաղում։ Օքե, փոխանցիս տեղ խաղում։ Դու բանը հետևը հետևին, ահա առած։ Ես չեմ տողացում։ Zaten ki anlaşıyorsunuz bana şunu alın. Bana bu et sohbeti çok güzel. Ne kadar çok basit. Çok güzel. Çok güzel. Oh my god. Լավ, всё, всё, Էլա, всё։ Այդ ուժերը կարաս պահես քո մոտ, այդ ուժերը պահի քո մոտ։ Ահա, ուժերը միշտ պահի քո մոտ։ Այդ էլ ու վերջ։ Կոկայի դիժե։ Կոկայի մարսողության համար, դե լավ, նախից մարսում։ Էմի, Էմի, Էլա, մի հատ եկեք այստեղ նկարեմ, էլի երեքով։ Եկեք։ Բայց վնասա։ Այլա, քո ձուն, մի հատ ձու ձեռքդ վերցրու, բայց չխփեք։ Վերցրու, բայց մի խփի, նկարեմ։ Հա, սիրունը վերցրու։ Սիրունը վերցրու, բայց մի խփի։ Նա։ Տասի։ Տասի, գաց, մայր։ Ասում եմ, ես քան խանութի տարա, ինչի՞ տապել։ Ասում եմ, ես իմ համար եմ տանում։ Լավ, մեզ էլ ինքան կափարա։ Չի բանանում, բա։ Այստեղ կամ էլ այստեղ։ Գնալի արա։ Այ կեքստ, արի այստեղ կամ։ Էսա, մի հատ կանգնի այստեղ, Էմի արի։